Giovanni Boccaccio, Decameron, Or Arachin, Novel Yoterort. Bergaminon Primasi Yev Abba Kliunni Masin Aratsir Patmutsyamb Nergayasnume Canne della Scalai Artasovor Jlatutyuna. Emiliai Patmelu Zvarchali Yeghanak'a Yev Nra Patmats Novele Taguhun Yev Mnatsats Bolorin Stipetsin Tsitsaghel. Եվ հետն էլ գովել խաչակրիչ տեսնված հնարամտությունը։ Երբ նրանց ծիծաղը դադարեց և բոլորը հանդարտվեցին, Ֆիլոստրատոն, որի պատմելու հերթն էր, այսպես սկսեց. «Ով հարգարժան դամաներ, անշարժ նշանակետին խփելը անշուշտ մեծ շնորք է, բայց երբ նշանառուն հանկարծ սլակը դիպցնում է անակնկալ երևցած անծանոթ բանին, ապա դա գրեթե հավասարազոր է հրաշքի. Կղերականների մեղսալի և ապական կյանքը, որ շատ դեպքերում ստույգ ապացուցում է բարոյազրկության, ցանկացողին հեշտությամբ առիթ է ընծայում այդ մասին խոսելու, այդ կյանքը նշավակելու և ուզած կրոնավորին պարսավելու. Իհարկե, լավ արեց այդ բարի մարդը, ինկվիզիտորին մերկացնելով վանականների կեղծ բարերարության համար, որոնք աղքատներին տալիս են այն, ինչ վայել է տալ խոզերին կամ թափել, բայց իմ կարծիքով այն անձնավորությունը, որի մասին ցանկանում եմ պատմել նախորդ նովելից դրթված, ավելի մեծ գովեստի է արժանի։ Իմ ասած մարդը Մեսերե Կանե դելլա Սկալային, այդ առատաձեռն թագավորին, մի լավ խայթեց վերջինիս անսպասելի ժլատության համար։ Նրան մի նովել պատմելով և խոսքը ուրիշ մարդու վերագրելով կարողացավ ասել հենց այն, ինչ ցանկանում էր ասել իր և նրա մասին։ Պատմությունս այս է։ Ինչպես հայտնի է աշխարհով մեկ, Մեսերե Կանե դելլա Սկալան, որին բախտը նպաստել էր շատ և շատ բաներում, մեկն էր այն նշանավոր ու առատաձեռն իշխանավորներից, որ Իտալիայում հայտնի են եղել Ֆրիդրիխ II կայսեր ժամանակից մինչև մեր օրերը։ Մի անգամ, մտադրվելով Վերոնայում մի շատ ճոխ ու փառահեղ տոնախմբություն սարքել, որին երկրի բոլոր ծայրերից մասնակցելու պիտի գար հոց մի բազմություն, մանավանդ ամեն տեսակի կատակացու մարդիկ, հանկարծ չգիտես ինչու նա միտքը փոխեց և եկածներից մի քանիսին ընծաներ տալով ազատ արձակեց։ Եվ միայն Բերգամինոն, հնարամիտ և պերճախոս այդ զրուցարարը, որին չի կարող պատկերացնել ոչ ոք, ով չի լսել նրան, չստանալով ոչ ընծա, ոչ էլ գնալու թույլ տվություն, մնաց այն հույսով, թե երևի մնալը անօգուտ չի լինի իր համար։ Բայց չգիտես ինչու Կանեի գլուխն էր մտել, թե Բերգամինոին որևէ բան տալը դեն գցելուց էլ վատ է։ Ուղղակի հավասար է բոցի բերանը տալուն։ Եվ այդ մասին ոչինչ չէր ասում նրան ու չէր էլ թողնում, որ ուրիշներն ասեն։ Մի քանի օր անց, երբ Բերգամինոն տեսավ, որ իրեն չեն կանչում և չեն պահանջում որևէ կերպ ցույց տալ իր արվեստը, և որ բացի դրանից ապրելով հյուրանոցում իր ձիերի և ծառաների համար ահագին փող է վատնում, խեղճ մարդուն համակեց սևամաղձությունը։ Իսկ նա դեռ շարունակում էր սպասել, մտածելով, թե լավ չի լինի, եթե թողնի ու հեռանա։ Նա իր հետ բերել էր ուրիշ սինյորներից նվեր ստացած 3 ձեռք հիանալի հագուստ, որպեսզի տոնախմբությանը ներկայանար վայելուչ արտաքինով և որպես հարգարժան մարդ, բայց քանի որ հյուրանոցի տերը վարձն էր պահանջում, նա սկզբում նրան տվեց մի ձեռք հագուստը, իսկ հետո ավելի երկար մնալով երկրորդ հագուստը, և արդեն երրորդի հաշվին էր ապրում, որոշած լինելով մնալ այնտեղ, որքան որ ունեցածը կբավեր, և այնուհետև թողնել ու հեռանալ։ Եվ ահա այն ժամանակ, երբ նա սկսել էր ապրել երրորդ հագուստի հաշվին, եղավ, որ մի անգամ Կանեի ճաշելու պահին Բերգամինոն տխուր դեմքով ներս մտավ ու կանգնեց նրա առաջ։ Տեսավ նրան Մեսերե Կանեն և ավելի շուտ նրան տանջելու, քան թե նրա որևէ սուրասելուկից բավականություն ստանալու մտադրությամբ ասաց. «Ինչ է պատահել, Բերգամինո, դու այնպես տխուր ես, դե մի բան պատմիր, լսենք»։ Այնժամ Բերգամինոն, որպեսզի կարողանար բարվոքել իր վիճակը, իսկույն և էդ, բայց իբր թե երկար խորհելով, պատմեց հետևյալ նովելը։ «Տերիմ, ձեզ անշուշտ հայտնի է, որ Պրիմասը հմուտ գիտակ էր լատին լեզվի ու գրականության,
եւ որպես հիանալի ու սրամիտ բանաստեղծ նմանը չուներ։ Եվ այդ հատկությունների շնորհիվ նա այնպիսի հրճակ ու փառք էր վաստակել, որ թեպետ եւ ամենուրեք նրան անձամբ չէին ճանաչում։ Այնուամենայնիվ չէր գտնվի մի մարդ, որ լսած չլիներ եւ չգիտենար, թե ով է նա։ Մի անգամ այնպես էր պատահել, որ նա Փարիզում աղքատ վիճակի մեջ էր, մի բան, որ նրան հաճախ էր պատահում, որովհետև նրա առաքինությունները քիչ էին գնահատվում կարող մարդկանց կողմից։ Եվ ահա նա այստեղ լսեց, թե մարդիկ ինչպես են արտահայտվում Աբա Կլյուննիի մասին, որին եկամուտների տեսակետից համարում են ամենահարուստ պրելատը, որ կա Աստծո եկեղեցում, չհաշված Պապին։ Զարմանալի բաներ լսեց նրա առատաձեռնության մասին, լսեց, թե ինչպես նրա ապարանքում շարունակ տոն և ուրախություն է, թե ով էլ որ ոտը դնի նրա տունը, անարգել կարող է ուտել և խմել, և թե դրա համար բավական է միայն, որ եկողը խնդրի և ներկայանա այն պահին, երբ Աբան ճաշի է նստած։ Լսելով այդ բաները, պրիմասը, որ սիրում էր նստել կանգնել երևելի մարդկանց և սինյորների հետ, որոշեց գնալ և համոզվելու համար իր աչքով տեսնել Աբայի առատաձեռնությունը և հարցրեց, թե արդյոք նա Փարիզից շատ է հեռու ապրում։ Պատասխանեցին, թե ապրում է քաղաքից 6 մղոն հեռու, իր սեփական կալվածքում, և պրիմասը միտք արեց ու տեսավ, որ եթե առավոտը վաղ ճանապարհ ընկնի, ճաշի ժամին կկարողանա այնտեղ լինել։ Խնդրելով ցույց տալ ճանապարհը և չգտնելով այնտեղ գնացող որևէ մարդ, նա վախեցավ, թե միգուցե իր չար բախտից ճանապարհը կորցնի և ընկնի այնպիսի մի տեղ, ուր ուտելու բան ճարելն այնքան էլ հեշտ չի լինի։ Եվ ահա, որպեսզի այդ դեպքում ստիպված չլինի սոված մնալ, նա որոշեց հետը վերցնել 3 բոքոն, ենթադրելով, թե ջուր կարելի է գտնել ամենուր։ Բոքոնները կռնատակն առնելով, նա ճանապարհ ընկավ և գործն այնպես հաջողակ գնաց, որ ճաշի ժամին հասավ այն վայրը, ուր գտնվում էր Աբան։ Ներս մտնելով, աչք ածեց շուրջը և տեսնելով բազմաթիվ սեղանները, նկատելով, որ խոհանոցում մեծ պատրաստություն են տեսնում, ինչպես և այն ամենը, ինչ անհրաժեշտ էր ճաշի համար, նա ինքն իրեն ասաց. «Հիրավի, այս Աբան այնպես առատաձեռն է, ինչպես պատմում են»։ Երբ նա այդպես իր շուրջն էր նայում, Աբայի արարողապետը հրամայեց ջուր բերել ձեռքերը լվանալու համար, քանի որ ճաշելու ժամն էր, ու երբ ջուրը բերին և հյուրերը ձեռքները լվացին, բոլորին մեկ-մեկ սեղան նստեցրին։ Այնպես պատահեց, որ պրիմասին նստեցրին հենց այն դռան դիմաց, որտեղից Աբան պետք է մտներ ճաշասրահ։ Նրա ապարանքում սովորություն էր, որ քանի դեռ Աբան սեղան չէր նստել, սեղանի վրա չէր երևում ոչ գինի, ոչ հաց և ոչ մի ուտելիք ու խմիչք։ Երբ արարողապետը սեղանը պատրաստեց, պատվիրեց Աբային իմացանել, թե սպասում է նրա հրամանին և թե ճաշը պատրաստ է։ Աբան հրամայեց բացել իր օթարանը, ուրկից ելք կար դեպի ճաշասրահ։ Անցնելիս նա նայեց իր առջև և առաջին մարդը, որ աչքովն ընկավ, պրիմասն էր, խիստ վատ հագնված և արտաքնապես իրեն անծանոթ։ Տեսավ նրան և իսկույն մի գեշ միտք հղացավ, որ երբեք չէր ծագել նրա գլխում։ «Ում ասես չեմ կերակրում իմ սեղանից»։ Ետ դառնալով և մտնելով իր օթարանը, նա հրամայեց դուրը փակել և հարցրեց իր հետ եղած մարդկանց. «Արդյոք ոչ ոք չգիտե, թե ով է իր սենյակի դռան դիմաց նստած շրջմոլիկը»։ Բոլորը պատասխանեցին, թե չգիտեն։ Իսկ պրիմասը, որ սովոր չէր ծոմապահության և ահագին ճանապարհ էր կտրել, այնպես էր սովել, որ փորը վեց-վեց էր անում։ Մի փոքր սպասելուց հետո, տեսնելով, որ Աբան չի գալիս, նա կռնատակից հանեց իր բերած բոքոններից մեկը և սկսեց ուտել։ Աբան, մի պահ սպասելով, իր մերձավորներից մեկին հրամայեց տեսնել, թե արդյոք պրիմասը դեռ չի գնացել։ Ուղարկված մարդը եկավ ու ասաց. «Ոչ, մեսերը, ընդհակառակը, նա հաց է ուտում և դա ցույց է տալիս, որ հացն իր հետ է բերել»։ «Եթե ունի, թող ուտի իր ունեցածը», ասաց Աբան։ «Իսկ մեր հացը նա այսօր չպիտի ուտի»։ Աբան ցանկանում էր, որ պրիմասը հեռանա իր հոժար կամքով, քանի որ բռնի դուրս անելն անվայելու չէր համարում։
Երբ բոքոններից մեկն ուտելուց հետո էլ Աբբան չերևաց, պրիմասն անցավ երկրորդին։ Եվ այս մասին ևս զեկուցեցին Աբբային, որը հրամայել էր տեսնել, թե արդյոք նա դեռ չի գնացել։ Վերջապես, երբ Աբբան դարձյալ դուրս չեկավ, պրիմասը երկրորդ բոքոնն էլ մաքրազարդելուց հետո սկսեց երրորդն ուտել։ Երբ այս մասին էլ հայտնեցին Աբբային, սա սկսեց ինքն իր մեջ այսպես խորհել. «Այդ ինչ արտասովոր միտք ծագեց այսօր գլխումս. այս ինչ ժլատություն է, ինչ չարություն և այն էլ ում նկատմամբ. Քանի տարի ես իմ սեղանից կերակրել եմ բոլոր ուտել ցանկացողներին, առանց նայելու ազնվական է ուտողը, թե գյուղացի, հարուստ է, թե աղքատ, երևելի մարդ է, թե խաբեբա. Աչքովս տեսել եմ, թե ինչպես իմ ունեցվածքը խժռում են անթիվ ու անհամար թափառաշրջիկներ, և երբեք մտքովս չի անցել այն, ինչ մտածում եմ այդ մարդու մասին. Ըստ երևույթին, ես կծիությամբ համակվել եմ ոչ հասարակ մարդու նկատմամբ. Նա, որին ես թափառաշրջիկ եմ համարում, պիտի որ արտակարգ մարդ լինի, եթե իմ սիրտը այդքան դեմ եղավ նրան պատվելուն»։ Այս ասելով, Աբան ցանկացավ իմանալ, թե ով է նա։ Տեղեկանալով, որ այդ մարդը պրիմասն է, որը լսած լինելով նրա առատաձեռնությունը, եկել է իր աչքով տեսնելու և որը նրան հեռվից հայտնի էր իբրև հարգարժան մարդ, Աբբան ամոթ զգաց և ցանկանալով մեղքը քավել, սկսեց այս ու այն կերպ նրա սիրտն առնել։ Ճաշից հետո հրամայեց նրան հագցնել այնպիսի լավ ու թանկարժեք հագուստ, որ կպատշաճեր պրիմասի արժանապատվությանը, և նրան փող ու ձիտալով առաջարկեց ընտրել երկուսից մեկը. Կամ մնալ իր մոտ, կամ գնալ։ Պրիմասը այդ ամենից գոհ, խորին շնորհակալություն հայտնեց նրան և ձիով վերադարձավ Փարիզ, որտեղից եկել էր ոտքով։ «Մեզ սեր եք անեն», խելոք մարդ լինելով առանց որևէ բացատրության, շատ լավ հասկացավ, թե ինչ էր ակնարկում Բերգամինոն, և շպտալով ասաց. «Բերգամինո, դու շատ ճարտար կերպով ցույց տվիր և քեզ հասած վիրավորանքը, և քո արվեստը, և իմ ժլատությունը, և այն, թե ինչ ես ցանկանում ստանալ ինձնից»։ Իրավի, երբեք ժլատության զգացմունքը չէր համակել ինձ, բացի այս դեպքից, երբ ժլատ եղա քո նկատմամբ, բայց ես այդ զգացմունքը ինձնից հեռու կվանեմ այն մահակով, որ դու հնարել ես»։ Եվ հրամայելով վճարել Բերգամինոյի հրյանոցի տիրոջ վարձը, նրան հագցնելով իր սեփական շքեղ հագուստը, հետն էլ փող ու ձի տալով, այս անգամ նրա կամքին թողեց գնալ կամ մնալ իր արքունիքում։